Հարգ հորը որդուն, Սուրբ հոգուն, ամեն։ Զվերջերս մի ժողովի մասնակցեցի, բայց ես ուրիշ գործի համար էի գնացել այդտեղ, այդպես պատահաբար ստացվեց, եղբայրները հավաքվել էին, այսինքն իմ ներկայությունը պատահաբար ստացվեց, բայց ժողովը սա էր, որ եղբայրները հավաքվել էին և մտածում էին ոնց անեմ, որ այս բաժանումներին վերջ տան, միավորվենք և այլն, և այլն։ Եվ այդտեղ, երբ որ իմ կարծիքն էլ հարցրեցին, ասացի հիմնական խոչընդոտը այդ խմբերի կամ եկեղեցիների, չգիտեմ, համայնքների ոնց ուզում եք անվանեք, դրանց ղեկավարների պրոբլեմն է, եթե ղեկավարը կամ ինչպես իրենք են ասում իրենց հովիվը չուզենա, չկամենա, ոչ մի ուրեմն միավորում հնարավոր չի լինի, սա եկեղեցու պատմությունն է ցույց տվել դարերի ընթացքում, այսինքն երբ որ մարդկային գործոնը խառնվում է աստվածային գործոնին, միշտ բաժանումներ, կռիվներ, վեճեր և այսպես բաներ են լինում։ Եվ ասացի, որ իմ կարծիքով պետք է աղոթք անենք, որպեսզի հովիվները փոխվեն, խոնարվեն և այլն։ Եվ եկա տուն, հաջորդ օրը առավոտյան աղոթքի ժամանակ, երբ որ կարդում էի իմ ամենօրյա ընթերցվածքը, բացեցի Աստվածաշունչը և հետաքրքիր էր, որ բացեցի և տեսա բանն է, Եզեկիելի Մարգարեությունն է հերթական ընթերցվածքս, 37-րդ գլուխն էր, որ այսօր կկարդանք դրա մասին, բայց մինչև այդ, 37-րդ գլուխը կարդանք, հետո կզրուցենք դրա մասին։ Շատ հայտնի հատված է Եզեկիելի Մարգարեության, քարոզիչները սիրում են կարդալ, քարոզել, բայց Տեր Աստվածը նորովի խոսեց սրտիս հետ։ Եվ երբ որ ես կարդացի, տեսա, որ այդ իմ ասածը, որ հովիվները պետք է խոնարվեն, այդքան էլ ճիշտ չի, ճիշտ ա մի քիչ, բայց ոչ այդքան, ես տեսա, որ պետք է մեռնեն, որպեսզի Քրիստոսը ապրի։ Եվ այսօր կխոսենք երկու տեսակի մահվան մասին։ Ուրեմն կարդենք, կարդանք նախ եւ առաջ Եզեկիելի Մարգարեության 37-րդ գլուխը, թող փառավորվի ամենասուրբ երրորդությունը Հայրը, Որդին, Սուրբ Հոգին, ամեն։ Տիրոջ ձեռք ինձ վրա էր, և տիրոջ հոգով ինձ հանեց ու հովտի մեջ դրեց, որ լեցուներ ոսկորներով։ Ինձ պտտեցրեց նրանց շուրջը, և ահա դրանք խիստ շատ էին, դաշտի երեսին և խիստ չորացած։ Եվ նա ինձ ասաց, մարդու որդի, այս ոսկրերը կարող են կենթանանալ։ Պատասխանեցի, ով Տեր Աստված, դու գիտես։ Նորից ինձ ասաց, այս ոսկրերի վրա մարգարեություն արա, և նրանց ասա, ով չորացած ոսկրեր, տիրոջ խոսքը լսեցեք։ Այսպես է ասում Տեր Աստված այս ոսկորներին, ահա ես ձեր մեջ հոգի եմ դնելու ու կենթանանալու եք, և ձեր վրա ջղեր եմ դնելու ու ձեզ լսով եմ պատելու ու ձեզ ծածկելու եմ մաշկով, և ձեր մեջ շունչ եմ դնելու ու կենթանանալու եք, և իմանալու եք, թե ես եմ Տերը։ Եվ մարգարեացա, ինչպես որ ինձ հրամայվեց, ու մինչ մարգարեանում էի, մի աղմուկ լսվեց, մի շարժում եղավ, և ոսկրերն իրար մոտեցան, ոսկորն իր ոսկորին։ Եվ երբ նայեցի, տեսա, որ դրանք ճղերով ու մսով պատվեցին ու մաշկով ծածկվեցին, բայց նրանց մեջ շունչ չկար։ Այն ժամանակ ինձ ասաց, շնչի մասին մարգարեություն արա, մարդու որդի, ու շնչին ասա, Տեր Աստվածն այսպես է ասում, ով շունչ չորս հողմերից արի ու այս սպանվածների վրա փչիր, որպեսզի ապրեն։ Եվ ես մարգարեություն արեցի, ինչպես Տերն էր ինձ հրամայել, ու շունչը մտավ նրանց մեջ ու կենթանացան, և իրենց ոտքերի վրա կանգնեցին, չափազանց մեծ մի բանակ։ Այն ժամանակ ինձ ասաց, մարդու որդի, այս ոսկորները ամբողջ Իսրայելի տունն է, ահա նրանք ասում են, մեր ոսկորները չորացան ու մեր հույսը կտրվեց, մենք կորած ենք։ Ուստի մարգարեություն արա ու նրանց ասա, Տեր Աստվածն այսպես է ասում, ահա ես ձեր գերեզմանները բացելու եմ և ձեզ ձեր գերեզմաններից հանելու եմ, ով իմ ժողովուրդ, և ձեզ բերելու եմ Իսրայելի երկիրը։ Երբ ձեր գերեզմանները բացեմ ու ձեզ ձեր գերեզմաններից հանեմ, ով իմ ժողովուրդ, պիտի իմանաք, թե ես եմ Տերը,
եւ իմ հոգին ձեր մեջ եմ դնելու ու կենթանանալու եք ու ձեր երկրում ձեզ հանգստացնելու եմ ու ճանաչելու եք, թե ես Տերս խոսեցի ու կատարեցի, ասում է Տերը։ Մինչև շարունակությունը կարդալը շատ կարճ մի քանի բան խոսենք սրա մասին եւ անցնենք շարունակությունը կարդալուն։ Այս ոսկորները Իսրայելի տունն են, ասում է Տերը։ Այսինքն Աստծո ժողովուրդը, հավատացյալները մեռել էին եւ ծրվել էին դաշտով մեկ, այն աստիճան, որ փտել էին, արդեն միայն ոսկորներն էր մնացել։ Իսկ ինչի էսպես կատարվեց, ինչու, սա շատ լուրջ հարց է, որովհետեւ ինք այսօր կարողանում ենք լավից վատից տեսնել մեր վիճակը, եկեղեցու վիճակը, հավատացյալների վիճակը, բայց շատ դժվարությամբ ենք հասկանում, ինչու այսպես կատարվեց, չենք կարողանում անալիզ անել։ Մենք ավետարանը կարդում ենք եւ այսպես ուղղակի կարդում ենք։ Օրինակ, երբ որ ես դեռևս անհավատ էի, 22 տարեկան, 23 տարեկան, կարդում էի ավետարանը կամ լսում էի քարոզներ, ասում էի, հա լավ, ես ինչա, որով չգիտի որ։ Օրինակ, Հիսուսն ասում է, ով ինչ ցանի, այն էլ պետք է ինձի։ Հա ասում, ով չգիտի, ես ինչա գրած, կամ ես ինչա ասե Հիսուսը, որ դեն զարմանեն, ով չգիտի, որ ինչ էլ ցանես, այդ էլ պետք է ինձես։ Բայց ես չէի հասկանում, որ Հիսուսը այդ պարզ բաները, բոլորին հայտնի բաները ասում է, որպեսզի մենք մեր հոգևոր կյանքի մեջ նույն սկզբունքները կերանք։ Սա չի ասում որպես պարզ ճշմարտություն, որ ծիրան ցանես, ծիրան կընձես, լոբի ցանես, լոբի կընձես։ Սա ասում է որպես սկզբունք, այսինքն մենք պատճառը հետևանքային ես կապնա, որ մենք ինչ որ անում ենք, դրա հետևանքներն ենք քաշում։ Ինչեր Իսրայելի տունը կոտորվել, ինչեր մահացել, ինչեին մենակ ոսկորները մնացել։ Եզեկելի, նույն Եզեկելի մարգարեության 3-րդ գլխից կարդամ, լսեք։ Այն ժամանակ ինձ ասաց. Մարդու որդի, գնա մտիր Իսրայելի տուն ու իմ խոսքերը ասա նրանց։ Եզեկելին ասում է, սա 3-րդ գլխի 3-րդ տնից եմ կարդում, 4-րդ տնից եմ կարդում։ Այն ժամանակ ինձ ասաց, մարդու որդի, գնա մտիր Իսրայելի տուն ու իմ խոսքերը ասա նրանց։ Քանի որ դու չես ուղարկվում օտարոտի խոսք ու ծանր լեզու ունեցող մի ազգի մոտ, այլ Իսրայելի տանը, այսինքն Աստծո խոսքը իմացող, կրոնական իմաստով բավականին կրթված զարգացած ժողովրդի մոտ եմ ուղարկում քեզ, ասում է Տեր Աստվածը, Իսրայելի տուն, ոչ օտարոտի խոսք ու ծանր լեզու ունեցող ժողովրդի մոտ, որոնց խոսքերը դու չես կարող հասկանալ։ Իսկապես, եթե ես քեզ նրանց մոտ ուղարկեի, նրանք քեզ կլսեին։ Այսինքն ուզում է ասի, որ հավատացյալները ավելի դժվար են լսում Աստծո խոսքը, քան թե անհավատները։ Այդ աստիճանին ուրեմն քարացել հավատացյալները։ Բայց Իսրայելի տունը, ուշադիր լսեք, բայց Իսրայելի տունը քեզ չի լսելու, քանի որ ինձ չեն լսում, որովհետև ամբողջ Իսրայելի տունը անշրջահայաց ու խստասիրտ է։ Դու գնալու ես Իսրայելին, իմ խոսքերը խոսելու ես, բայց Իսրայելի տունը քեզ չի լսելու, քանի որ ինձ չեն լսում, որովհետև նրանք խիստ անշրջահայաց և խստասիրտ ժողովուրդ են, ասում է Տեր Աստվածը Եզեկել մարգարեության մեջ։ Մի հատ հատված էլ կարդան Եզեկել մարգարեության 33-րդ գլխից այս անգամ։ 33-ի, 31, 32-ը։ Եվ նրանք քեզ մոտ են գալու, այսինքն Իսրայելը, եւ նրանք քեզ մոտ են գալու, ինչպես ժողովուրդը գկար, որպես իմ ժողովուրդ քո առջև են նստելու և քո խոսքերն են լսելու, բայց դրանք չեն կատարելու։ Լսում եք ժողովուրդ, մեր նման չի, գալիս ենք Աստծո առաջ, լսում ենք, բայց չենք կատարում, է, այս ամբողջ հարցը։ Բայց դրանք չեն կատարելու, քանի որ նրանք իրենց բերանով ձևացնում են, թե համաձայն են, բայց իրենց սրտերը իրենց ագահության ետևից է գնում։ Եվ ահա դու նրանց համար քաղցր ձայն ունեցող ու վարպետ նվագածուի անուշ երգի պես ես, քանի որ քո խոսքերը լսում են,
բայց դրանք չեն կատարում։ Այսինքն նույնիսկ հավանում են քարոզները, քաղցր երկի պես է, հաճելի է, լսում են, բայց չեն կատարում։ Ահա թե ինչ էր կատարվում Իսրայել հետ։ Այս Եզեկիել մարգարեություն էր անում Իսրայելի գերիների մեջ, Բաբելոնում։ Մի հատվածը Բաբելոնի թագավորը տալ էր, մի փոքր հատվածը մնացել էր դեռևս Իսրայելում։ Այնտեղ էլ Երեմիա մարգարեն եւ մնացած մարգարե ավելի որ այսպես կոչված փոքր մարգարեներն էին մարգարեություն անում եւ նույն բանն էր կատարվում։ Երեմիա մարգարեն մարգարեացավ, ճիշտ հակառակը արեցին։ Երեմիային հալածեցին, գցեցին փոսը։ Երեմիայի մարգարե Երեմիային չլսելով ուրիշ մարգարեներ իրենց գլխին դիզելով, ուրիշ քարոզիչներ դիզելով իրենց խոսքերը կատարեցին եւ կատարվեց այն, ինչ որ Երեմիա մարգարեն մարգարեացել էր։ Բաբելոնի թագավորը եկավ, կոտորեց Իսրայելին, շատ քիչ մարդ կենթանի մնաց, որոնց էլ գերի քշեց, եւ մի քանի հոգի թողեց Երուսաղեմում։ Եվ այս մի քանի հոգին, որոնք տեսել էին Երեմիայի բոլոր խոսքերի կատարումը, տեսել էին կեղծ մարգարեներին, տեսել էին ամեն ինչ, տեսել էին կոտորած սով, գենոցիդ եւ այլն, մոտեցան Երեմիա մարգարեին եւ ասեցին. Ինչ անենք, Աստուծո խոսք ասա մեզ, որ անենք։ Երեմիան էլ ասեց, եթե ասեմ կանենք, անպայման կանենք, ինչ որ Տերը ասի, կանենք։ Երեմիան գնաց, աղոթք արեց, Տերը ասեց, իրանց ասա, իրանք ուզում են Եգիպտոս գնան, իրանց ասա, հանկարծ Եգիպտոս չգնաք, որովհետև Բաբելոնը թագավորը գալու է, Եգիպտոսն էլ կոտորի, ձեզ էլ այդտեղ կոտորելու է։ Մնացեք ստեղ, Աստված կյանք կտա ձեզ, այդպես կապրեք, մինչև Տիրոջ բարկությունը կանցնի եւ Իսրայելը կվերադարձնի։ Մոտավորապես բարերը անգիր չեմ հիշում, բայց միտքս ա էր։ Ինչ արեց Իսրայելի ժողովուրդը, ասին ոչ, պետք է գնանք Եգիպտոս։ Ով էր այդ ժողովուրդը, Աստծո խոսքի իմացող, Աստծո խոսքին հակառակ գնալով հետևանքները իրենց կաշվի վրա զգացած ժողովուրդը։ Այսինքն ամեն բան, որ լինում է, մինչև այդ շատ ուրիշ դեպքեր են լինում։ Մենք նայում ենք արդեն արդյունքներին, մենք նայում ենք տարբեր տեսակի դժվարություններին, դժբախտություններին եւ ոչինչ, ոչ մի դաս չենք քաղում։ Ահա սա է ամենամեծ խնդիրներից մեկը, թե հին ուխտի հավատացյալների համար, թե նոր ուխտի հավատացյալների համար։ Մի խոսքով մեռած էր եկեղեցին, չորացած ոսկորներ, աշխարհի մեջ դիակ էին, կենթանություն չկար, եւ Տերը հարցնում է Եզեկիային. Ինչ ես կարծում, սրանք կենթանանան։ Եզեկիան ասում է, ես չգիտեմ, այսինքն դու գիտես, որ նշանակում է ես չգիտեմ, բայց դու գիտես։ Եվ Տերը ասում է, մարգարեություն արա, եվ ասա, ես ձեր մեջ հոգի եմ դնելու եւ կենթանանալու եք։ Այսինքն եկեղեցին, երբ որ կորցնում է Աստծո հոգու ղեկավարությունը, կամ անհատ հավատացյալը, որ կորցնում է Աստծո հոգու ղեկավարությունը, դառնում է դիակ, քայլում է, խոսում է, հաճելիորեն լսում է քարոզները, հիշում եք, չէ՞, ասում է, երկի պես, հաճելի երկի պես պիտի լսեն։ Մենք այսօր շատ-շատ քարոզներ ենք լսում YouTube-ներով, հեռուստացույցներով, եսի մինչերով, հաճելի է մեզ, երկեր ենք լսում հոգևոր բան, բայց միայն լսում ենք, չենք կատարում, մերժում ենք, որովհետև խիստ անշրջահայաց և խստասիր ժողովուրդ ենք դարձել։ Ասում է, հոգի պետք է դնեմ նրա մեջ, սակայն, երբ որ ասում է հոգի, հետո ասում է մարգարեացիր, ասում է շունչին մարգարեացիր, թող գա և չի ասում հոգուն մարգարեացիր, ասում է մարգարեացիր, շունչը թող գա, և ասում է մարգարեացա, աղմուկ եղավ, շունչը եկավ և մարդիկ ոտքի վրա կանգնեցին։ Սա ճիշտ, երբ որ Ադամը ստեղծվեց և կենթանություն չկար Ադամի մեջ, Ադամը ստեղծվեց հողից և մեռածի նման էր, էլի։ Ինչ եղավ, Տեր Աստված ասում է շունչ փչեց, չէ՞, և կենթանի հոգի դարձավ։ Ձեր շունչը եւ հոգին այստեղ մի Աստծո շունչը մեր համար հոգի է, Աստծո հոգին է մեզ համար։ Եվ սա ճիշտ է, նույն
խոսակցությունն է, երբ որ Նիկոդեմոսի հետ Հիսուսը խոսում էր, Նիկոդեմոս ասում էր, դուք նորից պիտի ծնվեք, նոր ծնում պետք է ունենաք, որպեսզի երկինք մտնեք, Նիկոդեմոս ասում էր, ո՞նց ծնվենք, ո՞նց կարա մարդը, մեռած մարդը ծնվի, կամ ասենք ծեր մարդը, ո՞նց կարա նորից ծնվի, Հիսուսն ասեց, հոգի, մարմնից ծնվածը մարմին է, բայց հոգիից ծնվածը հոգի է, եւ ասեց, որ ինչպես քամին մի տեղից այսպես գնում է, մյուս տեղն է գնում, գալիս է գնում է, ոչ մեկ չգիտի այդ շարժը, որտեղից է գալի, ուր է գնում, քամին այդտեղ այդ նույն շունչ բառն է, նույնիսկ ռուսերեն թարգմանության մեջ, այստեղ Հիսուսն ասում է, քամին փչում է ուր ուզում է, սա ճշգրիտ թարգմանությունն է, ռուսերենը մի քիչ ճշգրիտ չեն թարգմանել, բայց իմաստային ավելի ճիշտ թարգմանություն, ասում է, դուխ դիշի զեխոչիտ, հոգին շնչում է այնտեղ, որտեղ ուզում է, այսինքն այս հոգին, Աստծո հոգին շնչում է այնտեղ, որտեղ ուզում է, եւ ահա մեր կարծիքով մենք նայում ենք մեզ եւ ասում ենք, Տեր Աստված, մենք արդեն մեռած ենք, մենք չենք կարողանում ավետարանը ապրել, միայն լսում ենք, չենք կարողանում համաձայնվել քո հետ, չենք կարողանում ավետարանը քարոզել, մենք մեռած վիճակում ենք, եւ Տերը ասում է, որ հոգին շունչը կգա եւ կվերականգնի, այսինքն մենք պետք է այս հոգին եւ շունչը, Նիկոդեմոսին ասած Տեր Հիսուս Քրիստոսի այս խոսքերը մանանենք, մեր կյանքի մեջ կիրառենք եւ նորից պետք է ծնվենք, շունչը մտավ նրանց մեջ եւ կենթանացան եւ իրենց ոտքերի վրա կանգնեցին, ահա, եւ 14-րդ տան մեջ ասում է, ես իմ հոգին ձեր մեջ եմ դնելու ու կենթանանալու եք ու ձեր երկրում ձեզ հանգստացնելու եմ ու ճանաչելու եք, թե ես Տերս խոսեցի ու կատարեցի, ասում է Տերս, ահա տեսնում ենք այստեղ մեռած մի տեսակի մեռած մարդիկ, որոնք կենթանացան. Հիմա տեսնենք, այս կենթանությունը ո՞նց է գալիս, սա արդեն երկրորդ տեսակի մահն է, որի մասին ուզում եմ կարդամ, շարունակությունը 15-րդ տնից, դարձյալ տիրոջ խոսքն ինձ եկավ ասելով, դու մարդու որդի, մի փայտ վերցրու և գրիր նրա վրա, Հուդային ու նրա ընկերակիցներին, Իսրայելի որդիներին, հետո մի ուրիշ փայտ առ ու նրա վրա գրիր Հովսեփին, Եփրեմի փայտն ու նրա ընկերակիցների բոլոր Իսրայելի, դրանք միմյանց միացրու, որպեսզի մեկ փայտ դառնան ու քո ձեռքում միանան, եւ երբ ժողովրդիդ որդիները քեզ հետ խոսեն ասելով, մեզ ցույց չես տա, թե այս ամենն ինչ է նշանակում, նրանց ասա, Տեր Աստվածն այսպես է ասում, ահա ես վերցնելու եմ Հովսեփի փայտը, որ Եփրեմի ձեռքին է, ու նրա ընկերակիցների Իսրայելի ցեղերի, և բոլորը միասին Հուդայի փայտին են միացնելու ու մեկ փայտ են դառնալու, և իմ ձեռքում մեկ փայտ են լինելու, այն փայտերը, որոնց վրա դու գրելու ես, նրանց աչքերի առաջ ձեռքիդ մեջ պահիր, և նրանց ասա, Տեր Աստվածն այսպես է ասում, ահա ես Իսրայելի որդիներին վերցնելու եմ հեթանոսների մեջից, որտեղ էլ որ սփռված լինեն, և նրանց բոլոր կողմերից հավաքելու եմ, և իրենց երկիրն եմ բերելու, և երկրում Իսրայելի լեռների վրա նրանց մի ազգ եմ դարձնելու, նրանց բոլորի վրա մի թագավոր է թագավորելու, և այլևս երկու ազգ չեն լինելու, ոչ էլ այլևս երկու թագավորության են բաժանվելու, այլևս իրենց կուրքերով ու գարշելի բաներով, ոչ էլ իրենց բոլոր հանցանքներով չեն պղծվելու, և ես նրանց փրկելու եմ իրենց բոլոր բնակավայրերից, որոնց մեջ մեղք գործեցին, և նրանց սրբելու եմ, այսպես նրանք իմ ժողովուրդն են լինելու, իսկ ես նրանց Աստվածը, և իմ ծառա Դավիթը նրանց վրա թագավոր է լինելու, ու նրանք բոլորը մի հովիվ են ունենալու, իմ կանոնների համաձայն են քայլելու, իմ օրենքներն են պահելու ու կատարելու են դրանք, բնակվելու են այն երկրում, որ իմ Հակոբ ծառային էի տվել, որի մեջ ձեր հայրերն են բնակվել, և նրանք բնակվելու են այնտեղ, իրենք և իրենց որդիներն ու իրենց որդիների որդիները հավիտյան, որ իմ ծառան Դավիթը հավիտյան, ու իմ ծառան Դավիթը հավիտյան նրանց իշխան է լինելու, ավելին, նրանց հետ խաղաղության ուխտ եմ կնքելու, ու նրանց հետ հավիտենական ուխտ է լինելու, նրանց հաստատելու եմ, բազմացնելու եմ, և իմ սրբարանը նրանց մեջ եմ դնելու հավիտյան, իմ խորանը նրանց մոտ է լինելու, իրոք ես նրանց Աստվածն եմ լինելու, և նրանք իմ ժողովուրդն են լինելու, և հեթանոսները պիտի իմանան, որ ես Տերս սրբում եմ Իսրայելը, երբ իմ սրբարանը հավիտենապես նրանց մեջ լինի, այստեղ Եզեկիա մարգարեին Տեր Աստվածը մի նշան ա ցույց տալի, երկու փայտ վերցրու, ասում է,
գրի իսրայելի այդ տան անունները եւ միացրու իրար, երբ որ միացնես իրար, մեկ փայտ կդառնա։ Սա սիրելի քույրեր եղբայրներ, հայրերը բացատրում են այսպես. Սա Քրիստոսի խաչն է, որի միջոցով թշնամիները, տարբեր ազգերը, տարբեր ցեղերը միավորվեցին։ Այստեղ տեսնում ենք երկրորդ մահը, Քրիստոսի մահը, որի միջոցով նոր ժողովուրդ ծնվեց։ Ինչպես Հիսուսը ասում էր Նիկոդեմոսին. Ջրից եւ հոգուց, ջրից, այսինքն այդ հին մարդը մեռավ եւ նոր մարդը վերակենդանացավ, հարություն առավ, ինչպես Քրիստոսը մեռավ խաչի վրա եւ հարություն առավ գերեզմանից, այդպես էլ եկեղեցին քրիստոնյաները նույն ձևի, նույն քայլերով Քրիստոսին հետևելով պետք է մեռնեն։ Մենք պետք է բոլորս մեռնենք մեր անձնական, մարմնական բոլոր բաներով, պետք է մեռնենք ինչ որ խանգարում է, որպեսզի Քրիստոսի հոգին մեր մեջ գործի, եւ եթե մենք հավատացել ենք, պետք է սպանենք մեր հին մարդը մեր մեջ, որպեսզի Քրիստոսի հոգին մեր մեջ գործի եւ մենք նոր ժողովուրդ դառնանք։ Ասում է, որ այս փայտերը կմիանան, մեկ փայտ կդառնա, եւ սրա միջոցով իմ ծառա Դավիթը, իմ Դավիթը պիտի թագավորի։ Դավիթը շուտվանից մահացել էր։ Սա Քրիստոսի մասին մարգարեությունն է։ Եվ Հիսուսը, երբ որ աղոթում էր հորը Հովանեսի ավետարանի 17-րդ գլխում, այսպես է աղոթում հորը. Սակայն ոչ թե միայն սրանց համար եմ աղոթում, այլ նաև նրանց համար, ովքեր պիտի հավատան ինձ սրանց խոսքի միջոցով, որպեսզի ամենքը մեկ լինեն, ինչպես դու, Հայր, իմ մեջ ես եւ ես քո մեջ, եւ նրանք նույնպես մեկ պիտի լինեն մեր մեջ, որ աշխարհը հավատա, թե դու ինձ ուղարկեցիր։ Տեսեք, Եզեկիել մարգարեին ասում, եւ հեթանոսները պիտի իմանան, որ ես Տերս ապրում եմ ձեր մեջ հավիտենապես։ Ահա նույն բանը Հիսուսն ասում ավելի բաց, ավելի հասկանալի ձևով մեզ, որպեսզի ամենքը մեկ լինեն, ինչպես դու, Հայր, իմ մեջ, ինչպես այդտեղ Եզեկիել մարգարեին ասում, այդ երկու փայտը մեկ փայտ պիտի լինի, եւ աշխարհը հավատա, թե դու ինձ ուղարկեցիր, եւ այն փառքը, որ դու ինձ տվեցիր, ես նրանց տվեցի, որ մեկ լինեն, ինչպես մենք մեկ ենք, ես նրանց մեջ եւ դու իմ մեջ, որ նրանք կատարյալ լինեն միության մեջ, եւ որպեսի աշխարհն իմանա, որ դու ուղարկեցիր ինձ եւ սիրեցիր նրանց, ինչպես ինձ սիրեցիր։ Ինչպիսի միավորման մասին է խոսում Հիսուսը, այնպես ինչպես Սուրբ Երրորդության մեջ այդ միավորումը, եկեղեցին այդ միավորումը պետք է ունենա, ինչպես որ Տեր Աստվածը, մենք ասում ենք երրորդություն, բայց գիտենք, որ մեկ Աստված է, այդ միավորումը Հոր, Որդու, Սուրբ Հոգու, Սիրո միավորումը, եւ հայրերը առաջի դարի, երկրորդ դարի, երրորդ դարի, չորրորդ դարի, հինգերորդ դարի Սուրբ Հայրերը, որ կարդում ենք իրենց բանը եւ խոսում են եկեղեցիների մասին, բաժանումների մասին, բան հիմնական եւ գլխավոր մեղքը ասում են սիրո պակաս։ Սիրո պակաս, մարդիկ իրենց անձ ավելի են սիրում, իրենց փառքը ավելի են սիրում, քան Տեր Աստծուն, իրենք իրենց ավելի են սիրում, քան Տեր իրենց եղբորը կամ քրոջը, այդ սիրո պակասն է, որ միավորմանը խանգարում է։ Դրա համար էլ Հիսուսը ճիշտ էս աղոթքն անում, որ մենք միավորվենք այնպես, ինչպես Հայրը Որդին, Սուրբ Հոգին, Սուրբ Երրորդությունը սիրո մեջ միավորված է, եւ այս միասնությունը անխախտելի է, ահա այդպես ազում Տերը, որ մենք միավորվենք։ Բայց ցավոք սրտի տեսնում ենք, որ այս աղոթքը դեռևս չի վեր, չի կատարվել երկրի վրա, դեռևս մեր մեջ բաժանումները շատ-շատ են եւ շատ-շատ ցավալի է։ Բայց այս միասնությունը, ինչպես կարդացինք, լինելու է խաչի միջոցով, այսինքն մահվան միջոցով։ Մենք որ մեռած էինք Քրիստոսի համար, հիմա պետք է մեռնենք աշխարհի համար, ինչպես Պողոս առաքյալը միտեղ, կարծեմ Գաղատացիներին ուղղված իր թղթում ասում է, աշխարհը ինձ համար խաչված է Քրիստոսի խաչով, ես էլ խաչված եմ աշխարհի համար։ Եվ ես կկարդամ մի փոքրիկ հատված Եփեսացիներին ուղղված թղթից, երկրորդ գլուխը կկարդամ ամբողջովին, եւ զուգահեռները տեսեք, ճիշտ
Եզեկիելի մարգարեության 37-րդ գլուխն, ճիշտ նույն բաներն է։ Կարդամ, ուշադիր լսեք, հետո խնդրանք ունեմ ձեզ, եթե կհարգեք խնդրանքս, գնացեք տուն, բացեք Եզեկիելի մարգարեության 37-րդ գլուխը ամբողջությամբ կարդացեք, և Եփեսացիների ուղղված թղթի 2-րդ գլուխը ամբողջությամբ կարդացեք, և այդ զուգահեռները շատ հստակ է երևում։ Այնտեղ էլ խոսում է Հոր Աստծո մասին, Սուրբ Հոգու մասին, Տեր Իսուս Քրիստոսի մասին, այստեղ էլ է խոսում Աստծո մասին, Հոր, Որդու, Սուրբ Հոգու մասին և Սիրո մասին, և եկեղեցու մասին է խոսում այնտեղ, այստեղ էլ է եկեղեցու մասին խոսում, այնտեղ էլ է խաչի միջոցով միավորման մասին խոսում, այստեղ էլ ճիշտ նույն զուգահեռները և սրանից ավելի կգտնեք։ Շատ հաճելի ընթերցանություն կլինի ձեզ համար, եթե լսեք հորդորս, խնդրանքս և անեք։ Ուրեմն 37-րդ գլուխը Եզեկիելի մարգարեության և 2-րդ գլուխը Եփեսացիներին ուղված թղթի։ Եվ նա ձեզ կենթանացրեց, որ մեռածեիք հանցանքների ու մեղքերի մեջ։ Հիշում եք, չէ՞, մեռած էին։ Հիշեք այդ ոսկորների, այսինքն այդ տեսիլքը հիշելով, լսեք, ինչ եմ կարդում։ Եվ նա ձեզ կենթանացրեց, որ մեռածեիք հանցանքների ու մեղքերի մեջ, որոնց մեջ մի ժամանակ քայլում էիք այս աշխարհի ընթացքով, ըստ օդի իշխանության իշխանի, այն ոգու, որ հիմա ներգործում է անհնազանդության որդիների մեջ։ Ասում է, լսելու են քեզ, բայց հակառակվելու են, չեն։ Այդ հոգին է անհնազանդության որդիների մեջ է որ գործում։ Մենք էլ, որ հակառակվում ենք Աստծո խոսքին, ինչպես Իսրայելը հակառակվեց, այդ անհնազանդության հոգին է մեր մեջ գործում, որոնց հետ մենք բոլորս մի ժամանակ քայլում էինք մեր մարմնավոր ցանկություններով և մարմնի ու մտքի կամքը կատարելով և բնությամբ ուրիշների նման բարկության որդիներ էինք։ Բայց Աստված, որ առատ է ողորմությունով, իր մեծ սիրո պատճառով, որով մեզ սիրեց, նույնիսկ երբ հանցանքների մեջ մեռած էինք, մեզ կենթանացրեց Քրիստոսի հետ միասին։ Երբ որ այդ Իսրայելը մեռած էր, Աստված իր սիրո պատճառով կենթանացրեց, ասում է, սրանք կկենթանանան, ասում է, մարգարեն, ասում է, դու գիտես ով դեր, ոչ մի բան չկա, ոնց պետք է կենթանանան։ Իսրայելը արդեն ինքն էլ ասում էր, որ հույս չկա, վերջ, բայց Տերը սիրեց և ողորմություն արեց։ Շնորհքով եք դուք փրկված, նրա հետ մեզ հարուցեց և նրա հետ նստեցեց երկնային տեղերում Քրիստոս Հիսուսի մեջ, որ գալիք դարերի մեջ ցույց տա իր շնորի չափազանց հարստությունը Քրիստոս Հիսուսով մեզ ցույց տրված բարությամբ, որովհետև շնորհքով եք դուք փրկված հավատի միջոցով, ես սա ոչ թե ձեզանից է, այլ Աստծո պարգևն է, ոչ թե գործերից, որպեսի ոչ մեկը չպարծենա, որովհետև մենք նրա ձեռքի գործն ենք, Քրիստոս Հիսուսով բարի գործերի համար ստեղծված, որոնց Աստված նախապես պատրաստեց, որ նրանց մեջ քայլենք։ Ուստի հիշեցեք, որ դուք մի ժամանակ մարմնով հեթանոսներ էիք, որոնք անթլպատներ են կոչվում նրանց կողմից, ովքեր ունեն ձեռքով եղած մարմնական թլպատությունը, որ այն ժամանակ առանց Քրիստոսի էիք օտարացած Իսրայելի քաղաքացիությունից, խոստման ուխտերին օտար, այս աշխարհում առանց հույսի և առանց Աստծո։ Բայց հիմա Քրիստոս Հիսուսով դուք, որ մի ժամանակ խիստ հեռու էիք, մերձավոր դարձակ Քրիստոսի արյամբ, որովհետև նա է մեր խաղաղությունը, որ երկուսին մեկ դարձրեց, այդ երկու փայտերը միավորեց, և մեջտեղի բաժանման պատը քանդեց, թշնամությունը իր մարմնով կործանելով, կանոններով տրված պատվիրանների օրենքը խափանեց, որպեսի իրենով երկուսից մի մարդ ստեղծի խաղաղություն հաստատելով, և մեկ մարմնում խաչի միջոցով երկուսին էլ հաշտեցնի Աստծո հետ, դրանով թշնամությունը սպանելով։ Եվ եկավ ու խաղաղություն քարոզեց ձեզ, որ հեռու էիք, և նրանց, որ մոտ էին, որովհետև նրա միջոցով մենք երկուսս էլ նույն հոգով մուտք ունենք Հոր մոտ։ Տեսնում ենք, չէ, Դավիթը թագավորը, այսինքն Հիսուս Քրիստոսը Դավթի որդին, տեսնում ենք այստեղ, խաչի միջոցով այս թշնամությունը վերացրեց հրեաների, հեթանոսների մեջ, և խաչի միջոցով էլ պետք է վերացնի այսօրվա եկեղեցու մեջ եղող մարդկանց միջև և դրսում և այստեղ եղած մարդկանց միջև, իսկ այս խաչը նշանակում է մահ, մենք պիտի մեռնենք, Քրիստոսի մահը պիտի մեր վրա վերցնենք, որպեսզի Քրիստոսի կյանքն էլ Սուրբ Հոգու միջոցով մեր մեջ
հայտնվի։ Ինչպես Եզեկիելի մարգարեությունը կարդացինք, ճիշտ նույնը կատարվում է այստեղ։ Հոգևոր օրենքը Աստծո չի փոխվում։ Նոր բան չկա։ Մենք նոր բան չենք քարոզում, սիրելի քույրեր, եղբայրներ, բայց նոր ժամանակներում նորովի ենք քարոզում, նոր ձևով ենք քարոզում, ոչ թե նոր բան ենք քարոզում, այլ նոր ձևով, ավելի հասկանալի, ավելի ընկալելի ձևով, այսպես է միշտ եկեղեցին վարվել։ Նույն պատգամը, նույն դավանությունը, նույն կյանքը Քրիստոսի մեջ քարոզելա, նույն բանն է քարոզել, նոր բան չկա, բայց նորովի է քարոզում, և սա նորացնում է մեզ, նոր մարդ է դարձնում, նոր ծնունդ է տալիս մեզ Հիսուս Քրիստոսի միջոցով։ Եվ մեկ մարմնում խաչի միջոցով երկուսին էլ հաշտեցնի Աստծո հետ, դրանով թշնամությունը սպանելով։ Թշնամություն ունես, դի խաչի միջոցով ես հարցելուց ես, ուրիշ ձև չկա, քրիստոնեական ուրիշ միավորում չկա։ Աշխարհի մեջ մարդիկ շատ բաների համար են միավորվում, ինչ-որ մի բանի դեմ են միավորվում, ինչ-որ մի ազգը միավորվում է մեկ ազգի դեմ, ինչ-որ մեկ նպատակ են անում, միավորվում են այդ նպատակի համար, շահերն է համընկնում, միավորվում են այդ նույն շահերին հասնելու համար։ Տարբեր ձևեր կան և շատ միավորումներ կան, կուսակցություններում են միավորվում գաղափարների շուրջ և այլն։ Լավ գիտեք, ինձնից լավ գիտեք, բայց քրիստոնեական կյանքում այս միավորումները չեն աշխատում։ Մեկ միավորում է պետք, խաչի միջոցով։ Մենք պիտի մեր անձերը սպանենք, մեր ցանկությունները խաչի վրա կամենք, որպեսզի Քրիստոսի կյանքը մեր մեջ, ուրեմն, կյանք դառնա, ապրի, մենք ապրենք Քրիստոսի կյանքը, որպեսզի Պողոս առաքյալի նման կարողանանք ասել, ես չեմ ապրում, Քրիստոսն է իմ մեջ ապրում, Քրիստոսն է իմ միջոցով ապրում։ Սա է միակ ճանապարհը միավորման, խաչի ճանապարհը։ Եվ եկավ ու խաղաղություն քարոզեց ձեզ, որ հեռու էիք, և նրանց, որ մոտ էին, որովհետև նրա միջոցով մենք երկուսս էլ նույն հոգով մուտք ունենք հոր մոտ։ Ուրեմն, այսուհետև այլևս օտար և պանդուխ չեք, այլ սրբերի հետ համակաղակացիներ և Աստծո ընտանիք։ Արդեն խոսում է եկեղեցու մասին, ինչպես այնտեղ խոսում էր Իսրայելի մասին, կառուցված առաքյալների ու մարգարեների հիմքի վրա, Հիսուս Քրիստոսն ինքը գլխավոր անկյունաքարը լինելով։ Այնտեղ ասում է, պիտի հավաքեմ Իսրայելին և իմ ծառա Դավիթը պիտի հովվի նրանց, հիշում եք, չէ՞, Հավիթյանս, ահա այստեղ նույնն է ասում, այդ եկեղեցու անկյունաքարը, գլխի քարը Հիսուս Քրիստոսը, ում մեջ բոլոր կառույցը միասին հարմարված աճում է, որ լինի սուրբ տաճար տիրոջով։ Նրա մեջ դուք էլ միասին կառուցում եք որպես Աստծո բնակարան հոգու միջոցով։ Թող Տերը այն մահից Աստծո համար, Աստծո հոգու համար մեռած այդ չորացած ոսկորների մահից մեզ ազատագրի, Սուրբ Հոգին ուղարկի, որպեսզի մենք այս երկրորդ մահի միջոցով մեր անձերը, մեր մարմնավոր վիճակները մահացնելու, սպանելու միջոցով նոր կյանք ստանանք Քրիստոսով, նոր կյանք ստանանք Սուրբ Հոգու միջոցով, միավորվենք Աստծուն, միավորվենք Քրիստոսին խաչի միջոցով, և ահա, ով որ կմիանա Քրիստոսին, ով որ կմիավորվի Քրիստոսի հետ, ավտոմատաբար կմիավորվենք նաև մեկս մյուսի հետ, որովհետև միացել ենք Քրիստոսին բոլորս։ Սա է ճանապարհը, սիրելի քույրեր, եղբայրներ, եթե խնդիրներ կան, թշնամություններ կան մեր մեջ, դժվարություններ կան, մենք պետք է խաչի ճանապարհը ընտրենք, Քրիստոսի ճանապարհը, և այդ ժամանակ մենք չենք փորձել, մենք լսել ենք, ասել ենք այո, բայց մեր ճանապարհներով ենք քայլել, սա է մեր պրոբլեմը։ Մենք եթե լսենք և ոչ միայն լսենք, այլև կատարենք, եկեք փորձենք, էլի, տեսեք Աստված իր խոստման տերն է, թե չէ, մենք չենք անում, չենք փորձում, Աստծո խոստումները լսում ենք, հավանում ենք, բայց մենք մեր այն ինչ որ պետք է անենք չենք անում, և Աստծո հոգին չի գործում մեր մեջ, այսպես է, և սա է միակ ճանապարհը, որպեսզի մենք միասին լինենք, Աստծո հետ միավորվենք, որպեսզի փառավորվի ամենասուրբ երրորդությունը, որպեսզի լավ վկաներ լինենք, ճշմարիտ վկաներ լինենք այս խավար աշխարհում, որովհետև Հովհաննեսի ավետարանի սկիզբ ասում է, լույսը խավարի մեջ լուսավորում է, բայց խավարը նրանց չընկալեց։ Սա տարօրինակ խոսքեր են, գնացեք մտածեք, որտեղ եթե լույսը լուսավորում է, խավարը ցրվում է, իսկ այստեղ ասում է, լույսը լուսավորում է, բայց խավարը չի ցրվում, խավարը չի ընկալում, սա նշանակում է, որ խավարը դիմադրում է, այսինքն այդ լույսը, որպեսզի մեր սրտի մեջ ծագի, մենք պետք է թույլ տանք, որ ծագի, մենք թույլ չենք տալի, դա համար այդ խավարը ճիշտ է, չի կարողանում հաղթել լույսին, բայց նաև մեր մեջ չի լուսավորում, խավարի մեջ լուսավորում է լույսը, բայց խավարը դեռևս ցրված չի, բայց եթե թույլ տանք,
խավարը կծրվի և մենք էլ կդառնանք լույս այս աշխարի մեջ, որպեսզի մեր նպատակը մենք գիտենք որն է, փառավորել մեր Տեր Աստծուն, թող փառավորվի ուրեմն ամենասուրբ երրորդությունը, Հայրը, Որդին, Սուրբ Հոգին, ամեն։ Ուրեմն հիշում ենք, չէ՞, չենք մոռանում, կարդում ենք Եզեկիելի մարգարեության 37-րդ գլուխը, շատ ուշադիր, և կարդում ենք Եփեսացիներին, որներ, երկրորդ գլուխը, ապրեք, երկրորդ գլուխը, և զուգահեռներով տեսնում ենք Տերը ինչպես կխոսի մեզ հետ։